բոլորի բարի գալուստ Տերիկ եմ։ Հիմա լիքո ժողովուրդ ջան, այսօր ձեզ հետ նորից ես եմ Էրոն։ Ժողովուրդ ջան, այսօր անելու ենք տոնական Let's Play, ինչպես գիտեք արդեն Վալենտինի օրն է այսօր։ Շնորհավորում եմ Սահիթ տոնը։ Լավ ժողովուրդ ջան, հենց gold gold քչեն, վիդեոն կմիացնեմ։ Այդյան, մեր մոտ հերթական գոլդերից մեկն է, այնա Տաշկենտ տեսանք, 1000-ը։ Վերցնում է Nike Pro 123-ը, շնորհավորում ենք իրան ու ասում ենք հաջորդ գոլդին։ Այդ գոլդ քչեց ես տղեն, շատ մերսի քեզ աղբերաս։ Օպա, վերցնում ենք մենք, շնորհակալություն։ Տղեկ ջան, մեր մոտ օդմինոյի կոդ գոտ գցես, դաբլ, բզեց։ Ա, հերու դինք։ Ես մեկը մենք չենք վերցնում, հեմա գույը։ Որը կոնտեյներ է։ Լավ, շնորհավորում ենք վերցողներին ու ասում ենք հաջողություն։ Այո, մեր մոտ հերթական գոլդն է։ Ուրա Տաշկը։ Ու այսօ։ Ուհ, վերցնենք մենք, շնորհավորում ենք։ Ու Տղեկ ջան, մեր մոտ հերթական գոլդն է։ Տաշկեն արագ ճարենք, իսը Տաշկեն ջան, որ այսի չէ կանում, լավ, վերցնում է ուսեր 35-02-228, շնորհավորում ենք իրան ու անցում ենք հաճորդ ջան, այսօրվա համար այսքան էր, եթե դուր եկավ ձեզ այս վիդյոն, դնում եք լայք, բաժանորդագրվում եք իմ ալիքին, ձեզ հետ էր Էրոն, հաջողություն։